Երբ ռուսական բանակի զինվորները փախչում են խրամատներից, դա զինվորների խնդիրը չէ։ Խնդիրը վերաբերում է այն մարդկանց, ովքեր իրենց ղեկավարում են ու իրենց առաջադրանքներ են տալիս։ Ձուկը գլխից է փտում։ Զինվորը կարող է մահանալ, ցավոք սրտի այդպես հաճախ է լինում, բայց զինվորը չպետք է մահանա իր ղեկավարության բացարձակ հիմարության պատճառով։ Այլ դիրքերում գտնվող գնդապետերն ու գեներալները պարտավոր են այդ հիմարությունն իրականացնել, քանի որ վերևից ստացված հրամանները բացարձակապես հանցավոր են։